Քո հրաշքն ամենուր ուղերձների շարք, Աստված հավիտենական վեմ է։ Ծառերը կարող են մեծ տարիք ունենալ, սերունդներ կարող են գալ ու անցնել, իսկ նրանք հաճախ մնում են կանգուն և աճում ու մեծացնում իրենց սաղարթները։ Օրինակ, Արցախում Սխտորաշեն գյուղի հանդամասում աճում է ԱՊՀ երկրների տարածքի ամենահին ծառը, որը 2040 տարեկան է, իսկ Միացյալ Նահանգների ամենահին ծառը մոտ 5000 տարեկան է, այն Կալիֆոռնիայի Սպիտակ լեռներում է և շատ դիպուկ անվանում ունի՝ Մաթուսաղա։ Ինչպիսի երկար կյանք, նման երկարակյաց ծառերն իրենց հանդեպ հատուկ վերաբերմունք և հարգանք են պահանջում։ Երբ կանգնած ես նման ծառերի կողքին, կարող ես պատկերացնել, որ դրանք եղել են Տեր Հիսուսի ժամանակներում և գուց են ունիսկ դրանից առաջ, դրանք մարդկային պատմության կենթանի վկաներն են։ Աստվածաշունչը խոսում է Տեր Աստծու բազմաթիվ անունների մասին, որոնք ոչ թե մարդկային անունների նմանությամբ են տրված, այլ խոսում են Աստծու բնույթի մասին, և այս անուններից մեկն է հավիտենական վեմ։ Ընթերցենք Եսայայի մարգարեության 26-րդ գլխի 4-րդ խոսքը։ Հավիտյան տիրոջը վստահեք, նա քո ամրոցն է, քո վահանը, քո դրոշը, որովհետև Տեր Աստված հավիտենական վեմ է։ Աստծու համար թանկ ու սիրելի զավակ, նոր բան ասած չեմ լինի, եթե մեկ անգամ ևս հիշեցնեմ քեզ, որ Աստված հավիտենական է, նա միշտ եղել է և միշտ կլինի։ Եթե քո կյանքը նրա ձեռքերում է, ապա այլևս կարիք չունես որևէ բանի ստագնապելու կամ վախերի մեջ ապրելու, նա հավիտենական վեմն է, այն ժայռը, որի վրա կառուցված տունը կանգուն է մնում բոլոր փորձությունների ժամանակ, դու կարող ես վստահել նրա ապահովությանը, քո կյանքը նրա ձեռքերում է։ Հիշիր, որ դու Աստծու հրաշքն ես և Աստված սիրում է քեզ, շնորհակալ եմ, որ դու կաս, սիրով և աղոթքով Արման Մանուկյան։